Գլխավոր ու գերագույն կապիտուլյանտ ու դավաճանը այսօր հերթական անգամ գովազդեց հեծանիվով գործի գնալը, նշելով, որ դա առողջարար է, դա հարմար է և դա ամոթ չէ։ Ինքս լինելով տրիատլետ, այսինքն զբաղվել եմ լողով, հեծանիվով և վազքով, մասնակցել եմ մրցումներին։ Համարում եմ, որ հեծանիվը շատ օգտակար է, շատ առողջարար է և շատ հարմար է։ Սակայն վիդեոյում, որը դուք հիմա կտեսնեք, շատ սիրուն արված է մոնտաժ։ Թույն մոնտաժ է արվել և մեջից հանվել են չորս մեծ սև ջիպ, որոնք ապահովում են իր ճանապարհը, նաև երեք պարեկային ավտոմեքենա, որոնք փակում են խաչմերուկները և թույլ չեն տալիս հանկարծակի ինչ-որ մեկին մոտենալ թանկարժեք մարմնին։ Հերթական երեսապաշտություն, հերթական ցինիզմ, հերթական սուտ։ Դե հիմա ասեք, որ մի հեծանիվորդը Երևանում հնարավորություն ունի այ տենց մենակով, դատարկ փողոցներով Պռոշյանից հասնի հրապարակ։ Կասեք։ Սութասանը շարունակում է իր շքերթը Հայաստանով, իսկ դուք հավատում եք ու ծափ եք տալիս։